Էս կյանքը ոնց ա փոխվել, մարդիկ առավոտ զարթնում են, փոխանակ նախաճաշ սարքեն, տները հավաքեն, նստում են նոթբուքի դիմաց։ Ալվարդ, էս ինչ մուդ ա։ Ես առավոտյան արթնացել եմ, տները հավաքել եմ, նախաճաշ եմ պատրաստել, հիմա էլ նստել գործ եմ անում։ Մտո էդ ինչ նախաճաշ էիր սարքել, սաղս սոված մնացինք։ Այն պատրաստած նախաճաշն ա, որ սաղին կշտացնում ա։ Հա, օքեյ, կշտացնում ա, բայց ամեն առավոտ 20 հատ ձու ուտելը վնաս ա, Ալվարդ։ Բարի լույս, շուտ լվացվեմ, գնանք ռեստորան։ Մանե ջան, լսեցի՞ր Իվանը ինչ ասեց։ Շուտ հագնվի, որ գնանք գործի։ Նստած խաղ ես խաղում։ Ալվարդ, ես խաղ չեմ խաղում։ Ես ռեստորանի նոր ռիլն եմ մոնտաժում։ Մի հատ նայես։ Dear guests, if you want to try real Armenian dishes, we are happy to welcome you to our restaurant Giro Ivan. Շատ սխալ վիդեո է։ Ես քեզ 1000 անգամ ասեցի ինչ անես, բայց դու ինձ չես լսում, որովհետև հորոսկոպով հաստ կողով այրուց ես։ Այդ վիդեոն ոչ ոք չի հասկանալու։ Ես քեզ սեպտեմբերից էլ ասում եմ։ Այս վիդեոն Երևան այցելած տուրիստների համար ա, ովքեր հասկանում են անգլերեն, ոչ թե նրանց համար, ովքեր հայերեն են դժվարությամբ խոսում։ Ես արդեն տաքսի եմ պատվիրում։ Վերջ, պոստում եմ ու գովազդ միացնեմ։ Նայեք այսօր ինչքան տուրիստ ա գալու ձեր ռեստորան։ Բա, էդ ինչ գործ ա, որ ես է կարամ տենց բան անեմ։ Ալվարդ, դու մաքսիմում դուրս գաս փողոց ու գոռաս՝ «Էստի համեցեք»։ Չնայած էդ էլ չի աշխատի, որովհետև տուրիստները Թիֆլիսի բարբառը չեն հասկանում։ Ահա, տաքսին հասավ, գնացինք։ Ինչ ես անում, ջի։ Այդքան դուխին որ փչում ես վրեդ, նախ առաջինը վրայից այդ վատ հոտ կգա, երկրորդն էլ դուխից շուտ կպրծնի։ Նախ, վատ հոտ չի, ընտիր էլ հոտ ա։ Եվ երկրորդ, էս իմ դուխին չի, քո դուխին ա, պրծնում ա, թող պրծնի։ Ախպերները հետ են գալի նոր սցենարով, համով հոտով դզած փչած կերպարներով, ծնողների ցանկությունը կատարելով, ամուսնանում են օրինական ճանապարհով։ Բնակվում են ախպերները նույն հասցեում, ամբողջ օրը կռվում, իրար միս են ուտում, այս ամենին մի նոր պրոբլեմ է ավելանում։ Պապամ նոր օջախ էլ, մամա ա օջախ բերում։ Ուզում եք իմանալ ավարտը պատմության, հարմար տեղավորվեք, զինվեք համբերությամբ։ Սկսում ենք սիթքոմ ընտանեկան, սպասված և շատ սիրված Ջիրո Իվան։ Ուզում եք իմանալ ավարտը պատմության, հարմար տեղավորվեք, զինվեք համբերությամբ։ Սկսում ենք սիթքոմ ընտանեկան, սպասված և շատ սիրված Ջիրո Էս ինչ լավ օր ա։ Այսօր աչքիս գուլյատ ենք անելու։ Լսի, Վաչես, ասում եմ, կարող ա հարևանները մեզանից բողոքեն։ Բայց ինչի՞ պիտի բողոքեն, որ։ Դե հերիք չի, մենք ամբողջ գիշեր չենք քնել, իրանց էլ չենք թողել քնեն։ Բողոքելը չգիտեմ, բայց հաստատ նախանձելու են։ Ասում եմ, նախաճաշ չանենք։ Ոնց։ Դու ուզում ես, որ ես հիմա իմ շիլակ արած մատիկներով գնամ խոհանոց ու քո համար նախաճաշ պատրաստեմ։ Վայ, չէ, չէ, քո մատները խոհանոցի համար չեն։ Ճիշտ ես։ Էս մատիկները ադամանդով մատանի դնելու համար են։ Ես քո խաթր ամբողջ գիշեր չեմ քնել։ Ու եթե ուզում ես մոտակա 5 օրն էլ չքնեմ, ինձ մի հատ ադամանդով մատանի առ։ Հա, չէ, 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 այսօր անպայման կառնեմ քո ադամանդով մատանին, դու հանգիստ եղի։ Ուխ, ապրես կյանքս։ Սպասի, էլե սպասի։ Պապ, պապ։ Պալուս Իվան ջան, ո՞նց ես, լավ ես։ Լավ եմ, պապ։ Իվան ջան, այսօր առավոտից սենց մտածում եմ տան մասին։ Ոնց գցում բռնում եմ, մեծ տեղ ես դու ես։ Իսկ թագավորը սաղ կալվածքները տալիս է մեծ տղուն։ Պապ, պապ ջան, ասա, լսում եմ։ Ուզում ենք Նիկայի հետ իջնենք քո մոտ նախաճաշելու, հո դեմ չես։ Չէ, պապ ջան, իհարկե իջեք։ Ասեմ ավելին, օրը 3 անգամ կարա գաք ռեստորանում հաց ուտեք։ Ապրես։ Բայց ձեռս կանխիկ փող չկա, հա։ Խնդիր չի, իմացի ինչքան գաս, հաշիվդ փակած է։ Ապրես տղես։ Լսի, մեկ էլ ուզում եմ Նիկայի համար ադամանդից մատանի առնեմ, բայց ձեռս անկանխիկ փող էլ չկա։ Կարող եմ մի քիչ փոխանցես հաշվիս։ Խնդիր չկա, պապ ջան, իմացի փոխանցած է։ Մեղո! Էսօր ես կորել, 1 ժամ է քեզ եմ սպասում։ Էս ի՞նչ է եղել, Մեղո։ Միրան մարդու կյանք էր փրկում։ Վաու, քո կյանքի գնով ես փրկել։ Իհարկե։ Միրան մոպեդով արագ սլանում էր։ Տեսավ, որ դիմացը խցանում է։ Խցանումից խուսափելու համար մտավ մայթ։ Դղա արագ իջնում էր։ Մեկ է դիմացը մի հատ կին հայտնվեց։ Հիմա դալնի բլիժնի անում, այդ կինը չի հասկանում։ Սիգնալ է տալի, այդ կինը ռեակցիա չի տալիս։ Պարզվեց, այդ կինը մեջքով է։ Գնացի մի կերպ հավասարվեցի այդ կնոջը ու կանգնեցի ոտքին։ Մոպեդով։ Չէ, մոպեդից իջա ու կանգնեցի ոտքին։ Ու դե Միրան հասկացավ, որ այդ կնոջը փրկել է պետք։ Ի՞նչ ես արել, Միո։ Արհեստական շնչառություն եմ տվել։ Ճիշտ է, դեմից համաձայն չէր։ Մի արեք, մի արեք, ապտակում էր, ինչ ասես ասում էր, «Էն կողմ գնացեք, մի արեք»։ Բայց դե Միրան հասկացավ, որ ինքը տաք է, էլի, հելը թարմ է, հելը չի ջոկում ինչ է կատարում։ Բա դեմքիդ կապտուկները որտեղից։ Դե պարզվեց, որ այդ կնոջ ամուսինն էլ համաձայն չէր Միրոյի տված արհեստական շնչառության հետ։ Ու Միրոն հասկացավ, որ մարդկանց կյանքեր փրկելը Միրոյի կյանքի համար վտանգավոր է։ Պարզ է, Միրո, պարզ է։ Ավելի լավ է դու ինձ ասա, տեսնեմ, առաքել ես այն ինչ որ ասել եմ։ Հա, առաքելը Միրոյի առաքելությունն է։ Էս ինչ լավ միտք էր։ Առաքելը առաքելությունն է։ Միրո առաքյալ։ Առաքյալ։ Բերել ես ասածս։ Բա իհարկե բերել եմ։ Վասիլ։ Մերսի։ Միրո! Էս ինչու է բաց։ Դե, երևի սենց են արտադրում, որ էլ չտանջվես բացես։ Ճիշտ ասա, կերել ես բրոնիներս։ Չէ, չէ, չեմ կերել։ Ես գիտեմ, քանի հատ է մեջը։ Լրիվ տեղն է։ Հա, իհարկե, բայց պետք չի հաշվել։ Իզուր ժամանակ ես կորցնելու։ Պապ ջան, խորտ մամ ջան, ձեր ձվածերները։ Յարը, ոչ։ Դուր։ Խորտ մամ ջան, էս ինչ սիրուն սառուչկա ես հագել։ Գիտես չէ, ես էլ դրանից ունեի։ Հիշում ես, պապ, այն որ 5 տարի հագա հնացավ տվեցի քեզ։ Շիրո, ես հարստանալուց հետո իմ աղքատ կյանքից բան չեմ հիշում։ Պահ, բա Իվանին ոնց ես հիշում։ Շիրո, գնա թող նախաճաշ անենք, յա։ Ալվարդ ջան, գործ եմ անում։ Հայ, հայ, գործը ես եմ անում։ Դու սաղ օրը խաղ ես խաղում։ Oh my God, Ալվարդ, ես խաղ չեմ խաղում։ Մենյուն թարգմանում եմ անգլերեն, որ տուրիստները գան, հասկանան ինչ են պատվիրում։ Լսի, ով ա գալիս տե մենյու կարդում, կարող ա գրադարան ա։ Մարդիկ նայում են նկարին, տենում են պանդայի արաղը, պատվիրում են։ Okay։ Շիրո։ Հա ջան։ Ես գնում եմ տպարան։ Գնում ես գիրքս տպես։ Ինչի դու գիրք ես գրել։ Չէ, բայց եթե պետք է, հենց հիմա գրեմ, տար տպի։ Շիրո, դու ինչ կրեատիվն ես։ Իհարկե։ Լավ։ Վաչազավրս, մերսի շատ մատանու համար։ Մերսին ո՞րն ա, մոտակա 5 օրերը գուլյատ ենք անելու։ Պապ ջան, լավ նախաճաշեցիք։ Լավը ո՞րն ա, գուլյատ արեցինք։ Այ պապ ջան, 1000 անգամ կներես, բայց պիտի հարցնեմ։ Նորմալ ա, որ էս շորերով եկել եք ռեստորան։ Չհասկացա։ Նորմալ ա, բա ինչ ա, իմ ռեստորանը, իմ տղեկն եք, իմ հարսները։ Նորմալ ա, ո՞վ ինձ պիտի բան ասի։ Է, բա որ միամիտ հաճախորդ մտնի։ Դե հա, թո մտնի, իմ հաճախորդներն են, ինձ ո՞վ պիտի բան ասի։ Դու ավել լավ ա, տաքսի կանչի, գնանք տուն։ Ինչ տաքսի, պապ, կողքի պադիեզդում ես ապրում։ Այ տղա, հո ես էս վիճակով փողոց չեմ դուրս գալու, խայտառակ չեմ, կանչի։ Պապ ջան, ձեր հաշիվը։ Ինչ հաշիվ, Ժիրո։ Պապայի հաշիվը փակած ա։ Ոնց թե փակած ա։ Ո՞վ ա փակել պապայի հաշիվը։ Ես։ Ես հասկացա դու ինչ ես ուզում անել, Իվան տղա, չփոշմանես։ Ժիրո, ձենդ կտրի, պապա տաքսիդ եկավ։ Յա, էս ինչ շուտ եկավ տաքսիս։ Լավ, ես բարձրանամ տուն, Նիկայիցս կարոտս առնեմ, ճաշին կգանք։ Արի։ Ժիրո Իվան։ Ֆիքսել ես այն ինչ որ ասել եմ։ Հա, Միրոյի ֆիքսացիան շատ ուժեղ ա։ Դե կրկնի, ղեպետ։ Ֆիքսացիան ա ուժեղ, հիշողությունից թույլ ա Միրոն։ Չեմ հիշում։ Միրո, encore une fois, լսիր։ Հաճախորդին կասես, որ մեզ մոտ ակցիա է։ Պատվիրում ես քյաբաբ, ստանում ես անտառի խավիար։ Հասկացա՞ր։ Հիմա համ ֆիքսեցի, համ հիշեցի։ Պատվիրում ես խավիար, ստանում ես անտառի քյաբաբ։ Non, Միրո, հակառակը։ Հակառակը։ Oui։ Պատվիրում ես անտառ, ստանում ես քյաբաբի խավիար։ Միրո, ուղղակի տաս, vas-y, vas-y։ Հիմա vas-y թե տա։ Hello, I'm sorry. I am Miro, հաճելի ա, sorry ջան։ Do you speak English? Do you speak English? Yes, I do. Do you? How you do you do? We are fine, thank you. We just arrived in Yerevan and we saw a reel on Instagram about a very good Armenian restaurant called Jiro Ivan Restaurant. Can you help us find it? Ah, Jiro Ivan restaurant. Jiro is my best friend. Oh. Ivan is բանը, Jiro big brother, no քյալ։ Restaurant հեսա։ Oh, we didn't notice. Thank you very much. Thank you. Thank you, thank you. This is a small tip. Thank you very much. Thank you. Welcome. Welcome to restaurant. Добро пожаловать. Համեցեք։ Добро пожаловать։ Այս մի ռեստորանի տեղ ցույց տալու համար 10 դոլար փող տվեցին։ Հինը կտանեմ Գառնի Գեղարդը ցույց կտամ 20 դոլար կտան։ Վերջ, որոշված է։ Միրոն դառնում է գիդ։ Ասում եմ, բա որ մի հատ էլ էս մատանու հետ ոսկի ժամացույց լիներ։ Չէ, չէ, ես այտենց չէի ձգի։ Ֆինանսապես։ Չէ, առողջապես։ Ասում եմ չգնանք ռեստորան հաց ուտենք։ Ուխ, արի։ Ոչո մաչո, էս ինչ շատ կերանք։ Վախենամ այս տեմպերով չաղանամ ու դու էլ ինձ չսիրես ոնց որ քո կնոջը։ Չէ, կյանքս, դու ոնց կարաս այդքան չաղանաս, որ նմանվես իմ նախկին կնոջը։ Ամեն դեպքում ինձ կշեռք ա պետք։ Կոռնես։ Յա, դե, կշեռք ինչ ես անում։ Հելա ես քեզ ամեն օր կգրկեմ, կասեմ քանի կիլո ես էլի։ Դե եթե չես առնում, երևի էս գիշեր գլուխս մտածմունքներից ցավ ա։ Չէ, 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 Նիկա ջան, ինչ ես ասում։ Անպայման կառնենք կշեռք։ Ընտրի, ո՞րն ես ուզում։ Պապ ջան, հավանեցիք ամեն ինչ։ Հա, ապրես։ Ես ճիշտ արեցի, որ մեր ռեստորանների ցանցի լավագույն ռեստորանը քեզ նվիրեցի։ Ապրես։ Պապ ջան, էս քեզ։ Ժիրո, ես քեզ չզգուշացրի, որ այս ռեստորանում պապայի բոլոր հաշիվները փակած ա։ Էս պապայի հաշիվը չի, էս պապայի մանրն ա։ Այսինքն։ Այսինքն պապայի հաշիվը փակել եմ ես, ուղղակի մոտս մեծ փող էր, մանրը բերել եմ։ Այս վերջ։ Կյանքս, դուխով որ կշերքն ուզում ես ընտրի։ Այսօր գիշերը մենք կշերքի վրա գուլյատ ենք անելու։ Լավ, ես գնամ տուն, Նիկայիս մի հատ կշռեմ, ընթրիքին կգամ։ Պապ, որ Նիկայիս կշռես վերջացնես, կարամ գամ ինձ էլ կշռես։ Ջուր ա որ եղե։ Պապ, ասենք դժվար էր սրա տեղը մի հատ դռել բերեիր։ Հարևանը գար ուզեր տաներ, հետ չբերեր, մենք էլ ամաչեինք հետ ուզեինք ու պրծնեինք սրանից։ Այս մեծիս հումորը շատ սուր ա։ Լավ, գնացի, գնացի։ Արի կյանքս, արի։ Խաշ, խաշ, сто раз говорил, говядина, говядина, говядина։ Ալվարդ, ի՞նչ ա եղել։ Ինչ լեզվով խոսում ես, չեն հասկանում։ Սղկոնիկը տա մեղավոր, բերեց այդ տուրիստներին մեր վրա կապեց։ Հիմա ասում ա խաշը ինչ ա, բացատրում չի հասկանում։ Հանգիստ, չհասկացող չկա, վատ բացատրող կա։ Նայ ինչ եմ անում։ Ladies and gentlemen, չէ, gentlemen and gentlemen, խաշ is a մու, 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 աշխատում ենք, մու, մու, դանակ, դանակ, հոպ, հոպ, խրտ, խրտ, գմ, հոպ, խաշ։ No, thank you. What is this? Oh, this is քյալլա, քյալլա։ Մուն պահում ենք, մու։ Մու, մու։ Դանակ, դանակ։ Խրտ, հոպ, գում։ Oh my God, please, one salad. Սալատ։ Ցեզար, Ցեզար։ Հոպ, դանակ, Բրուտոս։ Stop! Water, please. What? Մարդիկ մի ժամ ա ջուր են ուզում, գնա ջուր բեր։ Come on, come on, my sister, my brothers, come on. Look, this is Garni, this is Geghard, this is Ararat լեռ. Sorry, is this Kaskad? Kaskad? This is Kaskad, my brother. Really? Կասկադով եմ ման գալիս։ My brother, this is Kaskad, I say. Go, go, go. My sister, come on, open door. Left is Թամանյան, right is Պուլպուլան. Go, go, this is Kaskad. Ախ, կատա, կատա, տում, տա, կատա, կատա, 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 ախ, կատա, կատա, դիմ, տա, կատա, կա, հոպ, տա, կատա, կատա, տա, կա, հը, understand? No! Ես ոնց բացատրեմ, աջարական խաչապուրին որն ա։ Come on, come on, brothers and sisters, come on, come on, come on. Sit here, sit here. Good. Sit, sister. Go, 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 go. This is Kaskad, very good եղանակ. Նինո, տակատա, տակատա։ Ալվարդ, էս ինչ անում Ժիրոն։ Մանեի եփած ճաշն ա ուտում։ Էս մի ժամ ա չի կարում տուրիստներից պատվեր վերցնի։ Ոնց։ Միրո ընկեր օգնության կարիք ունի։ Վատակու! Միրոն եկել է քեզ օգնի։ Միրո, անգլերեն գիտես։ Հա, իհարկե, ոնց չգիտեմ, 100 տարվա գիտեմ։ Hello. Please, I'll take one pasta. Հա, ուրեմն մի հատ իքիբիրա ուզում, մեկ էլ հաց։ Do you so what, my brother? I'll take one cheesecake. Ահա, մի հատ էլ աջապ սանդալ։ Դու չլիներ, էս խեղճ տղեկը սոված էին մնալու ապրես։ Որ իրանցից վերջացնես, արի իմ տուրիստներից էլ պատվերը վերցրա։ Շատ լավ։ Կիբիր, հաց, աջապ սանդալ։ This is Kaskad. 100%. Իրանք ինչ են ուզում։ Mister, what is going on? Just a minute. Ուրեմն մեզ բերում ես լամաջո, լիմոն, պանիր, կանաչի, 4 հատ քյաբաբ, առանց սոխ, Միրոն սոխով չի սիրում։ Վաչագանձս առաքել են, էնքան լավն ա։ Է, ինչ գիտես, հələ չես բացել։ Տես առաքիչի հետ է։ Նենց բարեմիտ է։ Բերեց, տվեց, ժպտաց, գնաց։ Բացի, բացի հələ։ Ուխ, ընդամենը 24 կիլո։ Նիկա ջան, երկու ոտքով կանգնի։ Բայց ինչ տարբերություն, ինչի պիտի երկու ոտքով կանգնեմ։ Հասարակ թվաբանությունը՝ 2 անգամ 24, 48 կիլո։ Հա, հա, բայց դու ամեն դեպքում երկու ոտքով կանգնի։ Լավ։ 48, 58 կիլո ես, Նիկա ջան։ Չաղոցել եմ մի կիլո, կով եմ դարձել։ Երեկ 57 էի։ Ահա, ուրեմն կյանքից լավ եմ նայում։ Չէ, սենց չի լինի։ Ես պիտի գնամ ջիմ, պիտի նիհարեմ։ Ինձ աբոնեմենտ կառնես։ Աղջի ջան, մի կիլոյի համար ջիմ գնաս, ես կպարապեմ քո հետ։ Չէ, մաչոս, ես պիտի գնամ ջիմ։ Ուզում եմ գնամ ջիմ։ Ընդամենը 300,000 դրամ ա։ Հա, 300,000 ընդամենը։ Լավ, դու գնա ներս, ես մի բան կմտածեմ։ Perfect. This is not pasta. Բարի ախորժակ։ And this is not cheesecake. This is not what we ordered. Oh. Where's our food? Միրո, այս մարդիկ ոնց որ դժգոհ են։ Այդպես թվում է։ Իրանք տենց իրանց գոհունակություն են հայտնում։ Ամեն անջիկը սառած ազգ է։ Mr. Miro, are you sure this is Kaskad? Հա, բա ոնց Կասկադն է։ Հեն է Կասկադի կնիկն է։ It's big woman. Waiter! This is not what we ordered. Call your manager right now. Դու այս մարդկանց խաբել ես։ Չես ամաչում, Միրո, չես ամաչում։ Յա, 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 հələ մի րոպե։ Ջիրո, էս ինչ է ստեղ կատարվում։ Պապ, երևի այնքան լավ եմ սպասարկել, շնորհակալություն են հայտնում։ Հələ մեծ սաղ, վերենք եք, էսի Կասկադը, դավայ։ Բայց ոնց որ բողոքում են։ Էն մարդկանց սխալ ուտելիք են տվել, էս մարդիկ էլ ուզում են գնան Կասկად։ Դու ես չես ռեստորանի ղեկավարը, վաչապետ ես։ Նենց արա, որ մարդիկ դժգոհ չմնան։ Okay։ Ցուլիկս, ոնց որ վանդակում փակված այրուց լինես։ Ինչ ես գնում գալիս։ Ներվայնացած եմ, ծիտիկս։ Պապան իմ վրա թանկ ա նստում։ Ինքը գիտի գտնվում ա Եգիպտոսում, էս էլ իրա համար all inclusive ռեստորան ա։ Իվան, մի մոռացի, որ հորդ պետք ա լավ նայես, որ տունը մեզ տա։ Համարի հիպոթեք ես էլի փակում։ Էնա գնայինք բանկից վերցնեինք։ Հա, բայց էս անտոկոս ա։ Հա մեր ռեստորանում այսօր այնքան տուրիստ կա, որ հորդ ու Նիկայի հաշիվը կփակի, մի բան էլ ավել։ Հələ սպասի։ Էս որ դու ստեղ ես, էդ տուրիստներին ո՞վ ա սպասարկում։ Ժիրոն Միրոն։ Գժվել ես Սոլվարդ։ Ես վախենում եմ Ժիրոյին հաճախորդի հետ թողնեմ, դու էլ էդ Միրոյին կցել ես իրան։ Հա ես ինչ անեմ, որ մենակ էդ աննորմալ Միրոն ա անգլերեն խոսում։ Ինչ անգլերեն։ Միրոնսկի նորմալ հայերեն չի խոսում։ Վեր կաց, վեր կաց գնանք տնակ ինչ են անում։ Նկարում եմ։ Ուշադիր, ուշադիր։ Ժպտում ենք, ժպտում ենք։ Միրո, անգլերեն ժպիտ ոնց ա։ Էդ ինչ հեշտ լեզու ա։ Everybody! Ինչ ա կատարվում, Ժիրո։ Ինչ պտի կատարվի։ Այնքան լավ եմ սպասարկել, որ բոլորը շնորհակալություն են հայտնում համ ինձնից, համ ծնողիցս, որ սենց լավ մատուցող են դաստիարակել։ Ես էլ ռիլ եմ նկարում։ Իվան, էս սաղ մարդիկ իմ հյուրերն են։ Հետևաբար իրանց հաշիվը իմ վրա է։ Իսկ իմ հաշիվները ստեղ միշտ փակ ա, չէ՞։ Այ լավ։ Այ մարդ կապիկություն մի արա։ Ժողովուրդ, Ժիրո, անգլերեն մենյուները պատրաստ ա։ Արդեն ուշ ա։ Լավ, մենյուի ժամանակը չի։ Ժողովուրդ, ինչ ենք անում։ Գուլյատ ենք անում։ Ալո։